Իսկ դուք կարծում եք, որ ՔՊ-ից կարող են ձեզ միանալ։ Նման ինչ-որ ազդակներ եք ստացել, ինչու եք այդպես կարծում։ Ոչ մի ազդակ էլ չենք ստացել։ Եվ եթե նախաձեռնում ենք, նշանակում է, որ կարող է պատահի, մտածում ենք, որ կարող է եւ միանան։ Բայց ինչու՞ չպիտի միանան, եթե գալիս է պահը, որ հասկանում են, որ այդ պահին այդ լուծումն է ամենաճիշտը։ Պառլամենտական համակարգի կարևորագույն, այսպես կոչված, էլեմենտը դա է, որ պառլամենտը կարող է ցանկացած պահի փոխի վարչապետին, ելնելով աշխարհաքաղաքական, տարածաշրջանային, ներքին, չգիտեմ, ինչ որ ինչ իրողություններից։ Բա պատգամավորը դրա համար է, բա պառլամենտական համակարգը դրա համար է։ Բա դրա համար ենք ասում, Հայաստանի նման երկրների համար պառլամենտական համակարգը ճիշտ համակարգ է, ճկուն համակարգ է։ Դա կարող է վարչապետը որպես գործիք օգտագործի։ Պուտինի հետ հանդիպման ժամանակ, Թրամփի հետ հանդիպման ժամանակ, Ալիևի հետ հանդիպման ժամանակ, ասի, ես չեմ կարող այս ձևով այդ համ։ Եթե ես այս ձևով գնացի, այս ճանապարհով գնացի, վաղը չէ մյուս օրը Աղազարյան Հովիկը այդ հարցը բարձրացնում է խորհրդարանում, եւ 2 օր հետո ես վարչապետ չեմ լինելու։